Դեմքեր, դեպքեր ու կյանքի միայն իրական պատմություններ, յուրական ջուր երեկո ATV-ի եթերում բարև ձեզ, դուք դիտում եք հայկական հեռուստատեսության, TV1 Talk Show-ն, ձեզ է միացել կիսաբացության ուղղությունը։ Արդեն մի քանի ամիս է Թամարա Ստեփանյանն ապրում է այս մութ ու ծուրտ սենյակում։ Ժամանակին ամուսնու ու տղայի հետ նրանք ապրել են բաց երկնքի տակ։ Մի 10 օր ստե, մի 5 օր ընդե, մի 3 օր ստե։ Տեղափոխվել են կամրջից կամուրջ, վրանից վրան։ Տեսա էլ հնարավորություն չունեմ ստիպած եկել եմ լամբադա մոստի տակը կներեք։ Այս զուքարանը մաքրել եմ գոտի։ Ութերոր դասարանից հաշմանդամ դարձած այս կինը շատ դաժան օրեր է անցկացրել։ Ես 14 տարեկանից մենինգիտ եմ տարել, տվեց գանգրինա, իմ ամբողջ մարմինը վիրահատված է, սրտից գլխից բռնած մինչև հիմա էլ վերքը գործում աչիփակում։ Այսօր նա իր հազարավոր խնդիրների հետ մնացել է մենակ, անգամ հարազատներն արդեն չեն կարողանում օգնել։ Ճակատագրի խոհարարական հնարքները, պատմության բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես սկսենք հասկանալ, թե որը որից հետո է մեր առաջին հյուրը Թամարա Ստեփանյանն է, դիմավորենք։ Բարև ձեզ, տիկին Թամարա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Թերոս սկսենք պատմությունից, պատմություն, որը կարծես թե սկսվում է այն ժամանակ, երբ դուք 8-րդ դասարանում էիք։ Ճիշտ է։ Ինչ տեղի ունեցավ այդ ժամանակահատվածում։ 8-րդ դասարանում դասի ժամանակ նստած հանկարծակի ջերմություն բարձրացավ, շատ վատը զգացի։ Հետո իմ ուսուցչուհին կորի կան, չէ կան տարանցում կան, որ մինիգիտ եմ տարել։ Սկզբնական գլխուղեղից, հետո ներբողնաշարային։ Հիվանդությունը տվեց 18 տարի։ 18 տարուց հետո տվեց ձախ ոտքից ոսկրախտ։ Չհասկանալով ցավը, բարձանում էր վերև արդեն, ին համաձայնությանից հեռացրեցին։ Երկրորդը տվեց նևրոպոլոմելիտ, չի աշխատում ստեղից են կողմը, շատ ահավոր ծանր վիճակում։ Առողջական խնդիրները մի կողմ թողնելով, չգիտեմ, դրանք դժվարություններ էին, որոնք դուք անընդհատ տարիներ շարունակ կրում էիք։ Դուք չմոռացաք կամ ճակատագիրը այնպես դասավորվեց, դու որ դուք կարողացաք կազմել ընտանիք։ Այո։ Ունեցաք որդի։ Ունեցա որդի, իհարկե բժիշկների խորհրդով, որտեվ ներվային համակարգի հետ կապված բաներ կար, խորհուրդ տվեցին ամուսնանալ, դե որ ընտանիք ունենա, զբաղվես քո ընտանիքով, մոտդ ինչ-որ չափով կփոխվի։ Կփոխվի։ Ամուսնուն հիվանդանոցում է կանդիպել։ Այո, հենց պրոտեզարանում, դե վիրահատումից հետո պրոտեզավորման որ ուղարկեցին, կողքից նստած էր իմ ամուսինը։ Մի անգամից գրավեց ամուսինը ձեզ։ Ոչ, դե հարցը փորձով, դուք ինչի համար եք, ինչի ես ընդենց, քիչ-քիչ չտես ծանոթանալով։ Թաքցրեց ձեզանից ինֆորմացիան, որ ընտանիք ուներ։ Չէ։ Ասեց։ Ասեց ես թաքցնելու ոչինչ չունեմ, ասում եմ շատ պարզ։ Ու դուք էլ նորմալ ընդունեցիք այդ ինֆորմացիան։ Լավ, երբ ավարտվեց ձեր այդ կոնֆետա ծաղկեփնջային հարաբերությունների փուլը, երբ որոշեցիք, որ այլևս կյանքը նույն ճանապարով եք քայլելու եւ ճանապարին ունեցաք նաեւ որդուն։ Դե ծանոթանալուց հետո անցավ 6 ամիս, եկան իմ ծնողները, իհարկե մաման չկար, պապաները արդեն անկողնային վիճակում, եկան հայրիկիս հետ խոսեցին ամուսնության հարցով, համաձայնությունը տվեցին, այդպես ամուսնացանք, ունեցա երեխա,
Ամուսնու հետ կարծես երջանիկ է կյանքը եղել, ամեն ինչ լավ է։ Շատ երջանիկ, ոչ թե երջանիկ, ահավոր երջանիկ։ Ուրախ ենք, որ կյանքում գոնե, չգիտեմ, ժամանակահատված է եղել, որի համար շնորհակալ եք։ Բայց այնուամենայնիվ դուք ասում եք, որ երջանիկ եք եղել անկախ նրանից, որ դժվարություններն անընդհատ ձեզ հետ քայլել են նույն ճանապարով, հա, որոնք են եղել այդ դժվարությունները, բացի առողջական խնդիրները, բացի ոտքը, բացի պրոթեզը։ Դե ես դժվարությունները մի կողմ դրի այնքանով կարեցա դիմադրել, առաջ տանել, որ ուրախ էի, որ ունեմ ընտանիք, ունեմ արդեն երեխա, ես իմ ընտանիքով։ Մեր այսօրվա հերոսուհին, տեսեք, բացառիկ մարդ է որպես այդպիսին, որովհետև մեր հերոսուհիներին մենք հիմնականում տեսնում ենք, որ գալիս են ու առաջին սկսում են տխուր պատմությունները, որոնք այդպես էլ եղել են։ Մեր հերոսուհին գիշերել է կամուրջների տակ, քնել է ստվարաթղթե արկղների մեջ, վրաններում, չգիտեմ, ինչի չեք պատմում դրա մասին, այսինքն այն դժվարությունները, որ առաջի ամուսնությունից եկանք մենք վարձով, չկարողանալով վճարել վարձը, դուրս արեցին մեզ։ Նկատի ունեք հենց ամուսնությունից հետո այդ երավ, հա։ Եկանք, ման են գալիս, որտեղ գիշեր ենք, չկա, ոչ մի տեղ հարմարուն էստեղ չեն գտնում, որ խոսքի կարողանանք վարձատրել, որ մնանք։ Իջանք Լամբադա մոստի տակ, երկու հատ փոքրիկ սենյակ էր, աղբանոց, մի կետ մաքրել ենք, ստեղ ապրել ենք, շատ դժվար պայմաններում, ահավոր վիճակում։ Գալիս էին երեխաները, անցնում էին, տեսնում էին, որ մարդիկ են երևում, քարերով հարվածում էին, հասնում էին վրա, շշեր էին շպրտում, շատ ահավոր վիճակում։ Ըստիված դուրս եկանք։ Որևէ բարեկամ չուզեցավ ձեզ հյուրընկալել, չգիտեմ, տարած։ Դե բարեկամ իմ քույրիկս էր գնում գալի, դե այն էլ ի վիճակի չէր, ինքն էլ ա հիվանդ։ Ձեր քույրիկն էլ է այստեղ, ես առաջարկում եմ տիկին Անահիտին էլ մասնակից դարձնել մեր զրույցի, խնդրեմ դիմավորենք։ Բարև ձեզ տիկին Անահիտ, դուք էիք այն նախաձեռնողը, դուք էիք այն անձը, ով դուրս եկավ կապի կիսաբաց լուսամուտների հետ, այսինքն զանգահարեց խմբագրություն և տեղեկացրեց քրոջ ճակատագրի մասին, ճակատագիր, որը շատ տարօրինակ և շատ խուճուճ խաչմերուկներ է ունեցել, ոնց որ հասկանում ենք, հա։ Դուք եք եղել նրա կողքին, ի վերջո դուք եք նաև տեսել այն տարածքները, բնակտեղիները, հա, չգիտեմ, դժվարություններն ու խոչընդոտները, ոնց հանդիպել են, հա։ Ես եմ եղել, եղբայրս է եղել, տարելա նայել բուդկայի մեջ ապրում երեք երեխաներ հետ, որի մեկը վարված է, ինվալիդ է, տարելա աղբերս հիվանդ վիճակով քնելա պոլին, պահելա թամարային, 6 ամիսը 1, 3 ամիսը 1, մինչև տուն են ճարե, որտեղ որ տուն են ճարել, մեր օգնության վարձով գնացել ենք, ուտելու ենք տարել, օգնել ենք, լվացել եմ, օգնել եմ, երեխաս փոքր էր, ամուսինս գնացել էր, բրավատնիկ էր, էստեղ չէր, մնացել եմ իր փոքր երեխային, եմ պահել, մեծացրել, բալուրը լողացել եւ այլ, շատ եմ օգնել, շատ եմ կողքին եղել, հետո մի տարի էստեղ չէի, հեռու է գնացել, եկա, իմ մանեի գալի չէի գտնում, հետո լսեցի մի աղջիկ Պրագայի հյուրանոցի մոտ, ծառերի տակ են մնացել արդեն, կլյոնկայով փակել են, նստել են, ինչքան մարդիկ են անցել, ուժելի ասեմ, մեկը չի տեսել, մի բարի մարդ չկա, ամբողջ կյանքում կները քրաշան, իրա նման մեկին տեսնում եմ, ես խորովացի ասենք տեղեր եմ ունեցել, աշխատել եմ, կանչել եմ անծանոթի վալի, ես իմ շորերը հանել, հագցրել եմ, փոխած եմ, թվե ուղարկել եմ, միշտ, կյանքում շատ բարի եմ եղել, ասում եմ, նուժելի, այդ մարդուրա, վերջը իմացանք մի ջահելքին հարց, գործի գնալուց տեսելա, երկուի վալիդ, տղան փոքր էր Արսենը, մոտեցել, խոսացրել, ացելով գնացել ուտելու բանաբերել, երկրորդ օրը չի դիմացել, ամուսնուն ա պատմել,
Համուսինն ասել է, գնանք բերենք մեր տուն։ Ապրում են ինչ որ մեկ սենյականոց բնակարում, երկու տղա երեխա էլ ուներ։ Երկու ամիս պահելուց հետո մի տղեն գնաց բանակ, թամարենք տունը ինչ արի, որ տեղափոխեն։ Այդ օրը որ եկել են տանելու իրանց տուն, այս կնոջ համուսինը օգնել է, որ բարձանա, ոտը սարած կբացահել է գետին։ Այդ վիճակով տարի պահել են, եկա իմացա, ուզեցա ես իրաց տեսնեի, մի լավություն անեի, չցանկացան իրանք տեսնեին էլի։ Այդ թարին վերջը, տենց ես մեկ տարի մի անգամ, երկու անգամ հրավերներ եմ ունենում, ես ազգային խոհարար, կանչում են, ինձ գնում եմ տենց, ընդեղից օգնում եմ գումարով, եթե ստեղ չեմ, եթե գալիս եմ, հետաքրքրում եմ, որտեղ են, հետո իմացա շնգավիտ, մի տուն էին վարձել, նրանք էլ վարձը չէին տալի, շորերը կիսատ էին տվել, 20,000 թոշակ ա ստանում, 40,000 վարձ պետք ա տան։ Տղան արդեն մեծացել ա։ Այսինքն տանտերերը գումարի գումարի համար լուսն էին կտրում, ջուրն էին կտրում։ Եվ վերցրել են ամբողջ ունեցվածքը, հա, նույնիսկ շորերը, անկողին։ Հա, երկու տեղայո, մինչև դա եմ ասում, մի 10 տարի առաջ էր, 8 տարի, 10 տարի չեմ կարող ասել, որ մնացել են մի կին ա եղել, ջայլ փոքր ջուլեր, տեսել ա գնալուց, պրոտեզը ջարդված անգնում ա, ասել ա օգնեմ ձեզ, օգնեց արել ա շնգավի թե վարձով տունը, ու միշտ եկել ա իրա մոտ, միշտ բանման ա բերել, ես որ եկա տես այդ աղջկան, ծանոթացանք, շատ մոտիկացանք, երկու տղա էլ նա ունի, նա էլ է վարձով ապրում, բայց միշտ օգնել ա։ Ես առաջարկում եմ ձեր մյուս հարազատներին էլ հրավիրել տաղավար, բայց դա փոքրիկ դադարից հետո, հեռու չգնաք, մենք այսօր փորձում ենք հասկանալ ճակատագրի խոհարարական հնարքները, հեռու չգնաք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության Թիվ 1 Talk Show, մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ, դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 և 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Առաջարկում տաղավար հրավիրենք դա մեր հաջորդ հերոսներին, Տիկին Քնարիկը և պարոն Ստեփան են միանում մեզ։ Բարև ձեզ, դուք արդեն սկսում եք լաց լինել, ես ձեզ պիտի խնդրեմ հանգստանալ, գուցե խնդրեմ ջուր բերեն ձեզ, կուզեք, գուցե դուք սկսեք, հա, դուք էլ եք եղել օգնողների շարքում, դուք էլ եք եղել աջակիցների շարքում, ինչպես էր իրավիճակը ձեր տեսանկյունից, արդյոք այն ամենը, ինչ որ դու քիչ առաջ մեզ պատմեցին, նույնն էլ կամ գուցե ավելին եք դուք տեսել։ Թե ոնց ասեմ, Հրաշ ջան, ին վիճակն էլ վիճակ չի, ես էլ տնակում եմ մնում, 6 շունչ ենք, 3 երեխա ես ունեմ, բայց ելնելով պայմանից, տեսնելով իրավիճակը, 6 ամիս 1, 2 ամիս 1 բերել ենք, ասենք ես քնել եմ պոլերին, իրանց տեղ եմ տվել, այտենց ապրել ենք էլի մի կերպ։ Ես ձեզ պիտի խնդրեմ Տիկին Քնարիկ, հանգստանաք ու փորձեք մեզ էլ պատմել այն դժվարությունները, որը հավասարաչափ հասկանում եմ, որ դուք էլ կողքից կիսել եք։ Թամարան, որ հիվանդացավ, ես 12 տարեկան էի, իրանը 15 տարեկանից սանատորիա տարան, ես էի պահում իրան։ Ստեփան նոր էր ծնվել, բարի մեջ էր։ Արդեն անցել է 50 տարի, որ Թամարան այս վիճակին է։ Դրանից հետո ես ամուսնացա, ունեի 2 երեխա, մամաս մահացավ, Ստեփան 9 տարեկան էր։ Իրանց բոլորին 4 երեխային, մեկ էլ պապաս երկրորդ կարգի հաշվանդամ, ես էի աշխատում, մեկ էլ ամուսինս, իրանց պահում էինք, ոչ մի բան նեղություն չէինք քաշում։ Հետո եկավ
7 տարի հետո մամայից պապան մահացավ։ Այդպես Թամարը մնաց, հարս ուզեցինք, հարսս էր պահում։ Նրանց հետո, որ ամուսնացան, արդեն ասենք դե ընտանիք ունեն, բայց օգնում էինք շատ-շատ։ Իմ ամուսինն էլ, ես էլ գիշերցեք աշխատել ենք, 4 երեխա, պապաս էլ 5, պահել եմ ես ու 2 երեխաներիս։ Դրանից հետո ահագին անցավ, դե Թամարան ամուսնացավ, երեխա ունեցավ, աղջիկս մեծս արդեն ամուսնացավ, քանի մի տարի հետո, չգիտեմ, 6 տարի հետո մահացավ մեծ աղջիկս, 25 տարեկան, հետո… Ինչից? Ավարիայից։ Ահա, ավտովթար էր։ Նրանից հետո էլ անցավ 4 տարի, ամուսնուս ինսուլտ խփեց, ահա որ ձևի։ 14 տարի շատ ծանր վիճակում պահեցի, բայց էլ այդ արանքում գնում էի, օգնում էի, այդ մալականի ձորը, որ ապրում էին, ես էի գնում ճաշ էի եփում, հասցնում էին, դե հետ էի գալի, դե ամուսինը շատ ծանր էր, 14 տարի այդ վիճակին ապրեց, այսա նոր մահացել է այդ ամուսինս։ Ցավակցում ենք։ Էլի օգնում ենք, էլ չենք հասցնում, դե ես հիմա աշխատող չկամ, ես աշխատում եմ, 30,000 փող եմ ստանում, չի հերիքում, բայց էլի մեկ-մեկ անոյի հետ ճաշ ենք եփում, տանում ենք, հասցնում ենք, էլը այն չէ, էլի։ Ձեզ այնց ամեն մեկը կյանքի փուլում ու չասեմ ես ամբողջ դժվարությունների ժամանակ անընդհատ ներդրումներն է ունեցել Տիկին Թամարայի կայացման, չգիտեմ, ապրելու, գոյատևելու հարցում։ Ինձ մի բան է հետաքրքիր, այդ կամուրջների տակ ինչպես է Տիկին Թամարա ջան երեխային մեծացրել, հա։ Գուցե մեծի դեպքում, եթե շատ մտածես, կհասկանաս, ինչ-որ մի կերպ կկարողանաս, բայց նորածին երեխան, ոնց եք այդ պուճուրի հետ փողոցներում եղել։ Այդ նորածին չէր, մի քիչ մեծ էր։ Մի քիչ ժամանակ, որ մոստիտա ենք մնում, արդեն երեխան մի քիչ մեծ էր։ Ձմեր, ձուն, ցուրտ, որ ոչ հոսանք կար, ոչ ջուր կար։ Ջուրը խնդրում էի անցորներին, գնում էին մոյկաններից, ջուր էին բերում, հասցնում ինձ, հաց էին բերում, երբեմն տեսնողներ իմ դժվար պահը, մի օր գալիս են տեսնում են ուշագնաց վիճակում, պրիստուպի մեջ, այդի չեմ հիշում, ով որ մեկնալնում, ով անունի չա։ Տանում են ինչ-որ բրիշկ են կանչում, բան, ուշկի են բերում ուտեղ, խաբարին անում, քույրիկներից գալիս, երեխեն հողի մեջ ընկած, երեխոն գրկում են, իմ հետ միասին, նստացնում են մի ծառի տակ, հացմաց են կերծնում, ատենց յոլա են գնում։ Ես առաջարկում եմ նաև Արսենին տաղավար հրավիրել, որը ապրեց, ինչ-որ ժամանակ հողերի մեջ թավալ տվեց, մեծացավ ու որոշեց խոհարար դառնալ։ Դիմավորենք Արսենին։ Բարև Արսեն։ Բարև ձեզ։ Ինչն է առաջինը քո մանկությունից տպավորված քո մոտ։ Չգիտեմ, գուցե իրականում այդ կամուրջներն ու անընդհատ տեղից տեղ քոչելն ու վրանները չեն եղել ու շատ ավելի պայծառ մանկական բաներ են, որոնք տպավորված են քեզ մոտ։ Կարա մասը։ Պրոստը չեմ ուզում մարդկանց ցավ պատճառեմ։ Մարդիկ պատրաստ են քո քո եւ նմանատիպ քո նման մարդկանց դառը պատմությունները լսելուն։ Ծնվել եմ, չեմ ունեցել սեփական կրիչ, տանիք։ Շատերը չեն ունենում սեփական տանիք, սեփական ի՞նչ ես գոնե ունեցել, մայր, հայր ունեցել ես միանշանակ, էլի փառք Աստծո, ի՞նչ ես հիշում մանկությունից։ Ասեմ, հիշում եմ, որ գնացել եմ մանկապարտեզ։ Օհ։ Մանկապարտեզ ժամանած հատվածում միշտ զգացել եմ, որ ունեցել եմ ինվալիդ հայր,
ինվալիդ մայր, հաշմանդամ, հայրեն ասած, ասենք ամեն վարկան միշտ մտածել եմ, շուտ հասնեմ տուն, թե կուզ մի վարկան, որել եմ իմ ծնողների կողքին։ Կարողը ճիշտ ասած, չկարենամ օգնեմ, բայց լինեմ նրանց կողքին, ու ապրել եմ ատենց միջև առ այսօր։ Ընկերները, չգիտեմ, դպրոցական մանկապարտեզից, չգիտեմ, գալիս էին քո մոտ, որտեղ էլ որ դա լիներ, եթե կամրջի տակ էիր, կամրջի տակ, ուցե վրան։ Կոնկրետ հենց դպրոցական տարիների ընթացքում չեմ ասի, ասեմ, շատ լավ եմ սովորել, շատ լավ տիրապետել եմ, բայց ասենք դպրոցական կոնկրետ որ առարկային ես լավ տիրապետել։ Իհարկե բոլոր։ Իհարկե բոլոր։ Սկսած ֆրանսերենից, ավարտած քերականություն, գրականություն, քիմիա, ֆիզիկա, աշխատանքի ուսուցում։ Իհարկե սիրածս առարկաններն է եղել։ Քիմիա, ֆիզիկա։ Լավ, ոնց որոշեցիք քիմիան ու ֆիզիկան թողնել մի կողմ և անցնել խոհանոցային դաշտ, որտեղ հմտությունները դանակի և ձեթի միջոցով պիտի կարողանայիր։ Փոքրուց մեծացել եմ։ Տեսել ես մորաքրոջդ։ Մորաքույրս, ասենք ինքը եղել է միշտ սննդի մեջ, ինքը եղել է միշտ լավ խոհարար, ինքը աշխատել է դրա վրա, ասենք, որը ճիշտ է, փոքր եմ եղել, միշտ տեսել եմ, ասենք, իմ մորաքրոջը միշտ գնահատել են, ինձ թվացել է, որ դա լավ բան է։ Ես առաջարկում եմ գնահատել նաև քո աշխատանքի արդյունքը, որտեղ Արսենը մեզ այսօր նվեր ունի, նա չգիտեմ ինչ, բայց նա հաստատ բերել է այստեղ, խնդրեմ տաղավար բերեք, տեսնենք ձերքի աշխատանքը։ Ա, որոշել ես գեղեցիկ միրգ ձևավորես, ինչպես ես հասկանում եմ, հա? Ես ընդամենը իմ ձեռի աշխատանքի գործիքները բացակայում է ինձանից, ուղղակի զուտ դրա պատճառով չեմ կարեցել։ Լավ, ինձ թվում է մեր փորձագետները կհյուրասիրվեն, դու կշարունակես, ես կհյուրասիրեմ մեր մասնագետին, Կիվին ասում են լավն է, առողջարար է, խնդրեմ, շնորհակալ չեք ուզում, Տիկին Լուսա, բոլոտ Կիվի ընտրեցիք, դուք էլ չեք ուզում, հանդիսատես ինձ թվում է հետո կոգտվի, շնորհակալ եմ։ Պաստոյն ձեր խորրդով, գուցե դուք էլ խորուր չեք տվել, բայց այն ու ամենայնիվ ձեր օրինակով քրոջ որդին գրում է ձեր ուղությամբ։ Չէ, Հրաժյան, Արսենը շատ մեծ նպատակներ ունեցել իր մասով, բայց չեն ունեցել մնա, օրինակը ես ռեստորան տարան իրան, նոր էր արդեն ձեռքը բացվի աշխատելու, լսեցի, որ չի գնում մի շաբաթ հետո, ասում եմ, խի՞ չես գնում։ Ասում է, դետուն չկա գոն, ես սպիտակ սարոշք ես, ոնց հարթուկ եմ, ոնց լվանամ, տեղ չկա, հոսան չկա, միշտ մոմերի տակ, ես մալական ձորը մի հատ չորս պատեր, դուր չկար ձմեռով, պալատք են քաշած, փայտերով էր նստում բան սարքում, հնարավորություն չէ, ասում է, ինչ հագնեմ, գնամ ռեստորան, շոր կա, մութ հա, հոսան չկա, ջուր չկա, ոնց լվանամ։ Արսեն, այսօր աշխատում եք։ Հրաշյան, այսօր չեմ աշխատում, բայց կան, ասենք առաջարկներ կան, որ ինձ անում։ Բա ինչն է պատճառը, որ մերժում եք այդ առաջարկները։ Խնդիրը այն է, որ ես փաստաթղթերի խնդիրներ ունեմ։ Մասնագիր չունեմ մինչև հիմա։ Ինչն է խնդիրը, որ անձնագիր չունես։ Իմ խնդիրը կորցրել ես անձնագիրը, ի՞նչ է եղել։ Իհարկե ոչ։ Ընդհանրապես չի ունեցել։ Ուրեմնակ տարածություն չի ունեցել։ Ինքը ծնվել է դպրոցի կրիշում։ Ամուսինս, որ ընդեղ աշխատում էր, ընդեղ մեր պայմաններս գալով, որ ահա որ ծանրա, մի փոքր տեղ տվին են էլ կրիշում։ Այսքան Արսենը ծնվել է Ռաֆու դպրոցի տանիքում, որտեղ ձեր ամուսինը պահակ է եղել։ Այո։ Ես աշխատանքի մեջ ոչ վախենում եմ,
Mhm. Ոչ խնդիր ունեմ։ Ես տարբեր տեսակի մասնագիտություններ ունեմ։ Ես կարող եմ, ասենք, շրջանակներ։ Mhm. Շատ իմ ֆանտազիայով անեմ։ Ես կարող եմ տակ կերակուրների մեջ, ես կարող եմ խոհանոցում, ես կարող եմ, ասենք, հոսանքների մեջ, ես կարող եմ, ասենք, ջրերի մեջ։ Արսեն ջան, դիմել ես, դիմել ես ինչ որ մեկին, խնդրել ես քեզ տան անձնագիր, թե այսօր ես առաջին անգամ որոշել, որ դու պիտի անձնագիր ունենաս։ Գնացեք, որտեղ քո մաման գրանցված է, Արտաշատի շրջան գյուղ Մրճյան, այնտեղից։ Գնացել են այնտեղից քուրս այդ վիճակին գնացել, ասելա, ասելա, որ դե ծնդա վերել եք, այնտեղից գնացեք ուզեք։ Այն մեկը մոտ գնացել ենք, ասել են գնացեք, որտեղ եք ապրի դպրոցում, թո այդ տերիտորիայից տան։ Որտեղ գնացին չէ լավ։ Դե իմ բացակայությունը ստեղից, նրանց հետո եկել եմ մի 20 օր առաջ, մի ամիս առաջ կլիներ։ Ես եղել եմ Պասպորտ Սեղանի Լենինյան Քաղաքշենգավիթի շրջան։ Ես անմիջապես պետին է, մոտ է մտել, հարցրել եմ, ինչ խորհուրդ կտաք, ոնց անեք, այդ մարդը առանց անձնագիր չի մնալու։ Գնացեք, որտեղ ասեց վարձով են մնում, կամ որտեղ որ մնում են, պատի տակ, դա հաշցած է, գնացեք, այդ տերիտորիան խնդրեք, հավաքեք տվյալներ, կուզեն իրանք, ինչ տվյալներ կուզեն, կտանեք, կտակ, եւ այլ եւ այլ, ես վերջերս ես ուզում եի հարցով զբաղվեի, որ պասպորտ անեի։ Արսեն, դու քան տարեկան ես հիմա։ 31 երկուսի մեջ 31 տարեկան։ 16 տարեկանում պիտի դու անձնագիր ստանաս, իսկ 16 տարի է անցել։ Մարիանա, փորձենք հասկանալ, որովհետև եթե այնուամենայնիվ, չգիտեմ, անձնագիր պետք է, որպես այդպեսին կարելի է գնալ գլխավոր օվիր եւ պահանջել անձնագիր տան, եւ դրանից հետո արդեն հասկանալ, թե որը որից հետո է լինում։ Նման հարցերի ես հիշում եմ, Կիսաբաս լուսամուտները անդրադարձել էր դեռ մեր եթերներից առաջիններում, եւ շատ արագ լուծվում էին այդ անձնագրային հարցերը։ Նախրաս ջան, ես կարծում եմ, որ ինչպես որ պետությունն է վերաբերվում քաղաքացուն, քաղաքացին էլ նմանատիպ անդրադարձով վերաբերվում է պետությանը։ Մեր անձնագրերի եւ վիզաների վարչությունը, որ դուք նայեք էլեկտրոնային հասցեն, այնտեղ հենց մտնում ես, վերևում նշված է, որ անձնագիրը դա քաղաքաց, դա հայրենասիրության դրսևորում է, նմանատիպ ինչ որ ֆրազա, բայց նույն պետությունը ժամանակին, որ Արսենի նկատմամբ այդպես է վերաբերվել, հիմա անդրադարձը ստացվում է այսպես, որ ինքը շրջում է իր երկրում առանց որևէ իրավական ամրագրման, իրավագրման հաստատագրման, որ ինքը այդ պետության մի մասնիկն է։ Դրա համար ես այս մասով չեմ մեղադրում Արսենին, բայց քաղաքացիության մասին ՀՀ օրենքը սահմանում է, որ անձնագիր ստանալու համար հարկավոր է ներկայացնել ծննդյան վկայականի կամ ծննդյան վկայականի պատճեն։ Իսկ ծննդյան վկայականի կրկնօրինակ վերցնելու համար հարկավոր է ներկայացնել անձնագիր։ Հիմա այս պարագայում Արսենը չունի ոչ անձնագիր, ոչ ծննդյան վկայական։ Վարուժան ջան, դուք ինչ խորհուրդ կտաք, չէ՞, ասենք ի վերջո Արսենը պետք է ունենա անձնագիր, բայց դա գլխավոր խնդիր է, չէ՞, խնդիրներից մեկն է։ Եվ եթե մենք այսօր խոսում ենք, որ մարդ կարող է աշխատել, գուցե սեփական, ֆինանսական միջոցներով վարձել տուն, անկյուն ունենալ, մորը պահել, խնամել, հա, պետք է նախ եւ առաջ ունենալ անձնագիր, որով եւ կունենա օրինական աշխատանք։ Ես առաջարկում եմ, ձեր մայրը ունեցել է անձնագիր։ Այո։ Ունեք, չէ՞։ Այո։ Այնտեղ ինչ գրանցում է նշված։ Գյուղի գրանցում այմ գրանցում։ Գյուղի գրանցում։ Այո։ Ես առաջարկում եմ ուղակի վերականգնել նախկին ծննդյան վկայականը։ Դրա իրավական լուծումը շատ հեշտ է, որի հիման վրա հաստացի ձեր բնակության վերաբերյալ տեղեկանք ձեռք բերել, որով դիմել համապատասխան, ինչպես դուք ասացիք, նոր միայն դիմել համապատասխան մարմնին ձեռք բերելու համար անձնագիր։ Դրա հնարավորությունները կան, կարծում եմ մեր իրավաբանն էլ կհուշի մեզ մերին, որ հնարավորություն ունենք նաև արխիվային որոշ տեղեկություններ վերցնելու, դուք չգիտեմ ինչու չեք դիմել, չասացիք, որ դիմել եք արխիվ եւ որոշակի հիմքեր ստուգել, ապա նոր որոշել իրավական ինչ քայլեր անելու։ Ճանապարհը սա է, կարծում եմ։ Սկսել անձնագրերի եւ վիզաների վարչություն դիմում ներկայացնելուց։ Այնտեղից պետք է հարցում արվի ԿԿԿ տարածքային բաժին, որտեղ որ ծնվել է երեխան։
այ այդտեղի, օրինակ որ դու կաստի գրաֆու դպրոց, ուրեմն արաբ գիրի կգաք տարածքային բաժին հարցում կարվի եւ անձնագրերի եւ վիզաների վարչությունը կկարողանա ճշտել։ Կա արդյոք այնտեղ պահպանված ծննդյան վկայականի մասին տվյալ, եթե կա, այդ տվյալի հիման վրա արդեն իրենք կտրամադրեն անձնագիր։ Մասնագետները, իրավաբանները, հա, որոշակիորեն, չգիտեմ, օրենքի տարը մեջ բերելով ձեզ ներկայացրեցին այն, բայց իմ հիշողությունը ամենից դեպս երբեք ինձ չի դավաճանել, ես հիշում եմ, որ մեզ մոտ նման հարցը քննարկվելով շատ արագ լուծվել, այսինքն հա որպես այդպիսին այդպիսի բարդություն չներկայացնող բան է։ Մեզանից յուրաքանչյուրը ուղղակի օրենքը չի իմանալով չի կարողանում ճիշտ քայլեր անել, որովհետև ճիշտ ժամանակին ճիշտ հարց ուղղակի չենք տալիս, կամ գուցե եւ չեն ցանկանում ես ճիշտ պատասխանել։ Փոքրիկ դադար, որից հետո կիսաբացը վերադառնում է եթերին եւ տեսնում թե ինչ է պետք այս ընտանիքին եւ ինչով մենք կարող ենք դրանց օգտակար լինել։ Հեռու չգնաք։ Մաշկ, որում ապրում եմ։ Ես պլաստիկ վիրահատության հետևանքների զոհ եմ կամ խնդիրներ եմ ունեցել պլաստիկ վիրաբույժների հետ։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թեմա։ Եթե դու ունես հետաքրքիր պատմություն, մենք սպասում ենք քո արձագանքին։ 093 կամ 096 49 33 17 կամ քաղաքային 060 50 33 17։ Կիսաբաց լուսամուտները կօգնի լուծել խնդիրը։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք դիտում եք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն, մենք վերադառնում ենք։ Արդեն մի քանի ամիս է Թամարա Ստեփանյանն ապրում է այս մութ ու ցուրտ սենյակում։ Ժամանակին ամուսնու ու տղայի հետ նրանք ապրել են բաց երկնքի տակ։ Մի 10 օր ստե, մի 5 օր ընդ, մի 3 օր ստե։ Տեղափոխվել են կամրջից կամուրջ, վրանից վրան։ Տեսա, այլ հնարավորություն չունեմ, ստիպված եկել եմ լամբադա մոստի տակը կներեք։ Այս զուքարանը մաքրել եմ գոտքից։ Ութերոր դասարանից հաշմանդամ դարձած այս կինը շատ դաժանորեր է անցկացրել։ Ես 14 տարեկանից մենինգիտ եմ տարել, տվեց գանգրինա, իմ ամբողջ մարմին վիրահատված է, սրտից գլխից բռնած մինչև հիմա էլ վերքը գործում աչիփակում։ Այսօր նա իր հազարավոր խնդիրների հետ մնացել է մենակ, անգամ հարազատներն արդեն չեն կարողանում օգնել։ Ճակատագրի խոհարարական հնարքները, պատմության բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ ճիշտ ժամանակ է տաղավար հրավիրելու մեր հաջորդ հերոսուհուն, դիմավորում ենք Տիկին Ջուլիետան։ Դուք էլ այն մարդկանցից եք, ով ուղղակի ինչ որ ժամանակ առաջ ծանոթացել է մեր այսօրվա հերոսուհու հետ։ Ինչպես դա տեղի ունեցավ, կհիշեք։ Ես ապրում եմ 3-րդ մասում, պատահական խանութ էի գնում։ Այդ չարաբաստիկ օրը այսօր էլ, որ հիշում եմ, շատ եմ հուսվում։ Տեսնեմ պատտակ մի հատ կին ա կանգնած, վայ էս։ Ամենայն ազդությամբ երեխեքի սարև ես այդ օրը, որ իրան տեսա, ես չեմ պատկերացնում ինչ կատարվեց ու ոնց ա լացում, օգնություն ա խնդրում։ Մարդիկ անցնում են, ոչ մեկ չեն նայում, անկեղծ եմ ասում։ Մոտիկացել եմ, ասում եմ, ինչ ա եղել, էլի։ Ոտը, ես իմ չգիտեմ, մի կերպ օգնել եմ, մտել եմ ակցիա, դեղ եմ, առեցավա զրկող, տվել եմ, ասում եմ, ում, էլի բարեկամ, ինչ ունես, ասա զանգեմ։ Զանգել եմ Տիկին Քնարիկին, աշխատանքի էր։ Հաջորդ օրը գնացել եմ, տեսել եմ Քնարիկին, ասել եմ, որ սենց մի քույրը Ռուսաստանում էր։ Գլուխ չեմ գովում, ամենայն ազնվությամբ ես ինքս վարձով եմ ապրել, բայց ինչքան կարողացել եմ, արել եմ, օգնել եմ, ասել եմ Աստվածքա թող բերի, ու միջև այսօր էլ ինձ հարկ եմ համարում, օգնեմ։ Ախ, որ մտել եմ Հրաչ ջան, իր տունը տեսել եմ, նույնիսկ ես իր Խազեինի հետ մոտեցե խոսացել եմ, ես ինքս Խազեին ունեմ, մոտեցե խոսել եմ, շատ, ախ, ոնց բացատրեմ, էլի մարդիկ կան, որ դպրոցն ավարտում են, թեկուզ ինստիտուտ ավարտում են, բայց շատ կներ եք, էլի շատ բռի են, էլի վարվելակերպ չունեն, մարդ կա, որ դպրոց չի ավարտում, բայց վարվելակերպ ունի։ Ի Վալիդկին, ես իր ամուսնուն էլ եմ տեսե, ես իրան էլ եմ փոքր ժամանակ տեսե,
գլուխ չեմ գովում, բայց չգիտեմ, էլի մարդկային խիղճը մի քիչ ուրիշ է։ Համենայն դեպս այդ ոտով այդ կինը ցուրտ տեղեր, տարել եմ իմ տուն ժամանակ եղել իր ամուսնումահից հետո, իհարկե, օգնել եմ, արել եմ։ Իսկ հիմա այսօր այն պայմաններն էլ չեմ կարող ես իմ ինչ ձև օգնել։ Արսեն, մենք երբ այցելեցինք նկարանոց խմբով ձեր տուն, այդ օրը այնտեղ ձեզ այցեր եկել ընկեր, ընկերոջ կնոջ հետ, Աննայի, վառելիք էին բերել։ Ես առաջարկում եմ Աննային էլ հրավիրել, տաղավար լսել նաև նրան։ Բարև ձեզ, Աննա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պաստորեն, դուք շփվում եք այնքանով, որքանով, որովհետև Արսենը ձեր ամուսնու ընկերն է։ Այո։ Դուք երբ ծանոթացաք Արսենի, Արսենի մայրիկի ընտանիքի հետ։ Ես արդեն Արսենի ճանաչում եմ 2.5 տարի։ Այսինքն հասրել եք նաև հորը տեսնել Արսենին։ Չեք տեսել։ Ոչ, չէ։ Ես այն ժամանակ չեմ տեսել իրանց հայրիկին։ Ես երբ որ ամուսնացա 2.5 տարի առաջ։ Բայց իր հայրիկը Երևակայի 3 թե 4 տարի է մահացած։ Ահա 5-րդ տարին արդեն ես իրան չեմ տեսել։ Ես ճանաչել եմ Տիկին Թամարային ու շատ ջերմ եմ ընդունել իրանց ընտանիքը։ Շատ սրտացավ եմ եղել, որովհետև Տիկին Թամարային ես ընդունել եմ որպես ինձ ծնող, որպես ինձ մայր, որովհետև ես մայր չունեմ։ Ու նկատելով իր դժվարությունը, իր հաշվանդամությունը, ես շատ ձեռք եմ մեկնել, անընդհատ իմ ամուսնուս եմ ասել, ասել եմ, արի գնանք, ինչ-որ մի բան կարողա պետք լինի, թեկուս մի հատ ճաշ պատրաստել կամ ինչ-որ մի հատ լվացք անել, որևէ ինչ-որ մի բան, բայց Արսենն էլ մեր համար շատ թանկ մարդ է, ինքը հատուկ է, ուղղակի հիմա հնարավորություն չունի, ինքը շատ բաների անթունակ։ Դրա համար շատ եմ խնդրում, ինչ-որ մի բանով ձեռք մեկնեք, եթե կարելի է, շատ եմ խնդրում, ես չգիտեմ ինչ ասեմ էլ։ Ես կարծում եմ ձեր ամենաանկեղծ խոսքերը լավագույն գնահատականն է այն ամենի, ինչ դուք արել եք ու ինչ դուք ասում եմ, հենց հանձին Տիկին Թամարայի համար, այսպես որ տեսնում եմ, չեմ, չգիտեմ, արդյունքով սիրտս լցվում է, չեմ կարող պատկերացնել։ Տիկին Թամարա, բոլորը խոսում են ձեր այդ ոտքի մասին, ինչ է խնդիրն այսօր, պրոթեզի հետ ունեք խնդիր, ես ինչ կարիշում։ Այո, պրոթեզի հետ ստանում էի տարին մեկ, հետո դարձավ 2 տարին մեկ, գնացել եմ պրոթեզը ստանալու, ասում են նոր օրենք է դուրս եկել, պետք է նորից դակումենտներ դասավորվի, ես էլի վիճակի չեմ, իմ վերքը բաց, վերքը չի փակվում, ներկա պահին արունի մեջ կորած է, գնում եմ պրոթեզ ստանալու, չեն տալի, մինչև այդ թղթերը չբերես, չես ստանա։ Ես չգիտեմ ինչ անեմ, հնարավորություն չունեմ Մրազյան։ Տիկին Թամարա, ես չգիտեմ դուք ում դուրն եք թակել, ինչ եք խնդրել եւ ինչ են ձեզ պատասխանել, բայց կիսաբաց լուսամուտները զանգ կատարեց եւ հրավեր ուղարկեց միանգամից սոցիալ նախարարության հաշմանդամների եւ տարեցների հիմնահարցերի վարչության պետին, պարոն Արթուրին Կեսոյան, եւ նա մեծ հաճույքով ցանկություն հայտնեց, ինչպես եւ միշտ մեր յուրաքանչյուր հրավերին ներկա լինել այստեղ եւ հարցի ոչ միայն փորձել պատասխան տալ, այլ նաև կոնկրետ լուծում առաջարկել։ Ձեր պրոթեզը պատրաստ է, ձեզ ընդամենը պետք է գնալ այն վերցնել, սա պարոն Կեսոյանը մեզի պաշտոնը հարցրեց։ Նոր պրոթեզի հարցը միանշանակ լուծված է, շնորհակալություն հերթական անգամ պարոն Կեսոյանին մեր կողքին լինելու եւ հերթական անգամ կիսաբաց լուսամուտներից ներս այդ գերատեսչությանը վերաբերող հարցը տեղում եւ շատ արագ կարգավորելու համար։ Շնորհակալություն։
Տիկին Լուսա, ես չեմ հիշում ձեր որևէ այց կիսաբաց լուսամուտների տաղավար, որտեղից որի ժամանակ, չգիտեմ, արցունք չհոսի, դուք այստեղից սիրտը ճմռված չգնաք, տպավորություն է, որ ես մենք հրավիրում ենք ձեզ միայն լացացնելու համար։ Ես չգիտեմ, արդեն մտածում եմ այլևս խնդրեմ ձեզ չհրավիրել մեզ մոտ տաղավար, որը այդքան չնեղվեք։ Սա ընտանիքը, Գերդաստան օջախ։ Ես ուզում եմ հարցնեմ, դուք հավատք ունեք, աղոթում եք երբևիցե։ Իհարկե։ Դու գիտեք, որ Աստված ձեզ շատ է սիրում, շատ։ Այն որ Տիկին ասեց, չլսեցի անունը, որ տեսել եք պատերի տակ լացող, էլի Աստծո ուղղությունն է դա։ Որ ձեր տղան կա, ես նամ իմ աչքերին այնքան խորը պատմություն կա հայացքում, ու ինքը այնպեսի մասնագիտություն է ընտրել, որ կարելի ասել մասնագիտությունների մասնագիտություն, դա կերակրելն է, սնելն է մարդուն, որ դու ունես շնորհք, ես քո ձեռքերից հեռվից տեսա, բավականին, թե փայտի կլինի, թե ատաղծագործություն, բայց խո արարությունը մասնագիտությունների մասնագիտությունն է համարվում, գեր, դու մարդուն սնելու ես, կերակրելու ես, ոնց որ Աստված քեզ կսնի, երբեք չնեղվես, երբեք, բոլորը քեզ սիրում են, իրոք սիրում են, բայց մամային են ավելի սիրում, որտև քեզ ա ծնել, չընկրկվես երբեք ոչ մի հարցում, եւ այդ քույրիկները ձեր ճակատագիրը տեսեք ինչ ձեւի ա դասավորվել, անթատ մահեր եք տեսել, անթատ մահեր, ինչի համար ա դա, որպես Աստծո գործերը հայտնի լինեն, որ դուք երբեք չշեղվեք, երբեք չարը չմտածեք, որ ինչ որ չար ուժերի տակ ա, որ ձեզ այդպես ա, ոչ, որ չշեղվեք, գաք դեպի առաստված, եւ ես քեզ շատ խնդրե արսեմ, որ դու պատարակների մասնակցեիր, դա քեզ այնքան կօգնի, կբացվի քո դեմ լույս, անձնագրի հարցնել կլինի, որտե մեր հայկական անձնագիրը կոչ մարժանապատվություն, դա էլ կլինի պրոտեստնել, որ ասեց կլինի փառք տանք Աստծուն, եւ էլի մի բան, քանի որ հիմա մենք մեծ պահքի մեջ ենք, դա բարեգործություն է, ոչ թե չսնվել, դիտա չի պահքը։ Առաջինը ես աստվածավախ եմ, ամենակարևորը։ Քո հայացքից երևում է։ Ու Աստված օգնեց, որ դու հենց ծնվեցիր Ռաֆու դպրոցի կտուրում, Ռաֆուն, պատկերացրու, սա էլ ա պատմություն, դա ճակատագիր ա, եւ վերնագին էլ զուչի ճակատագրի խոհարարական հնարքները, այո, հենց այդ հնարքներն ա, որ դու եկար ես աշխարհ։ Պարոն Մամուլյան, ես կուզեմ այնուամենայնիվ մասնագիտական գնահատականը որպես խոհարարի, գուցե մենք որպես հաճախորդ, հա, հավանենք մի քիչ ոչ այդքան էլ ուղիղ կտրված մրգի տեսականին, գործիքների բացակայության պատճառով, եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ մենք վստահում ենք ձեր հեղինակավոր կարծիքին։ Շնորհակալություն, ես շնորհակալ եմ, որ մասնակցել եմ այս հաղորդման, եւ իհարկե նախորդ ասեմ, որ ինչ որ հնարավոր է մենք կարող ենք անել, ես հրաճան ներկայացնում հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպությունը, որը խոհարարների կազմակերպությունն է եւ խոհարարների համար է ստեղծված։ Մեր մասնակցության մասին հնչած կարծիքից ես շնորհակալ եմ, բայց ես կուզենայի, որ Արսենը ոչ թե ուղղակի արտահայտվեր, որ տեսա, որ լավ մասնագիտություն է եւ առաջ են գնում, ընտրեցի, այլ ընդհանրապես սիրես մասնագիտությունը եւ կարողանաս տրվել այդ մասնագիտությանը, հոգեպես չկոտրվես, որևէ մարդ, եթե հոգեպես կոտրվես, նրան որևէ մեկը չի կարող օգնել։ Մասնագիտական առումով նորմալ է, բայց մեր մասնագիտությունը այնպիսին է, որ արտաքին, այսպես վիզուալ նայելով դեռ ամեն ինչ հնարավոր չի որոշել, ես ուղղակի այս պահը օգտագործելով կարող եմ ասել, կապեր կհաստատենք, ես կթողնեմ իմ համարը, կհրավիրեմ մեզ մոտ, կուսումնասիրենք, տեսնենք ինչի է տիրապետում, մեր կազմակերպությանը շատ են դիմում խոհարարներ տրամադրելու համար, նաև ես խոսք եմ տալիս մեր կազմակերպության կողմից մի մեկ կամ երկու արտահագուստ, երկու ձերք, այսպես ասենք, լավ արտահագուստ մենք կնվիրենք իրեն, բայց ամեն դեպքում կուզենայի, որ խոհարար մասնագիտությանը լուրջ վերաբերվես, եւ դա ոչ թե այն մասնագիտությունն է, որ դե լավ որևէ տեղ չհաջողվեց, փորձենք խոհարարություն սովորել, այլ լուրջ վերաբերվես։ Պարոն Մամուլյան, ես համոզված եմ, որ ձեր արդեն անձնական մի քանի հանդիպումներից հետո դուք ոչ միայն
կհամոզվեք, այլ նաև ինքներդ կփաստեք այն ամենը, ինչի ցանկություն դուք ունեիք։ Դիմավորենք եւս եւ ողջունենք եւս մեկ մեր Յուրի, բարև ձեզ Տիկին Վահանյան, ուրախ ենք ձեզ էլ տեսնել մեզ մոտ։ Շնորհակալություն։ Այստեղ մենք հանդիպում ենք բավականին ծառ իրավիճակ, որտեղ կյանքը բավականին հարվածներ է հասցրել Տիկին Թամարային, բայց ես շատ ուրախ եմ եւ դա շատ քիչ մարդկանց մեջ կգտնվի, որ իրենք կարողանան դեմ հանդիման կյանքի ճակատագրին հաղթահարել այդ դժվարությունները, հաղթանակել եւ նույնիսկ գտնել սեր։ Դժվար է, շատ դժվար է իհարկե, այստեղ որովհետև չես իմանում ինչ խնդիրներ է հիմնական, ինչ պատճառները, որ անձնագիր չի ստացել, որովհետև եթե ձեր ազգի մեջ, ձեր քույրերի, եղբայրների մեջ գտնվեր մեկը, որը տարածք կդրամադրեր կամ որևիցե մի հատված գրանցեր ընդհանուր գրանցելու համար, այո, ինձ թվում է այդ խնդիրը չէր լինի, որովհետև եւ ես իմ ազգի մեջ շատ այդպիսի դեպքեր է լինում, որ տալիս եմ տարածք իմ բնակարանում սեփականատիրության ոչ իրավունքով։ Ինձ թվում է մի քիչ այստեղ ընդհանրապես փաստացի գրանցում։ Այո, ինձ թվում է այստեղ ուղղակի մի քիչ բոլորը չեն անդրադարձել այդ խնդրին։ Իսկ ինչ վերաբերվում է օկնողներին, իրենք որ ասում են, լացում էր, ոչ ոք չեր անցնում կողքով օկնության ձեռք մեկնելով։ Ես ուղղակի հպարտանում եմ իմ ազգով, որ հակառակ իրենց ասացի, հենց իրենք են օգնել։ Այսինքն մեր ազգը ընդունակ է օգնելու, սատար կանգնելու եւ չթողնելու, որ իր կողքին որևիցե մեկը վատ վիճակում ապրել։ Դա անկախտելի փաստ է, որովհետև կիսաբաց լուսամուտների թողարկումից եւ յուրաքանչյուրից հետո այն զանգերի եւ այն օգնությունների քանակը, որ մենք ունենում ենք հերոսների համար եւ բնականաբար այն անդրադարձները, որոնք մենք նկարանում ու ցուցադրում ենք, դրա ինձ թվում է առավել քան ճիշտ վկայությունն է։ Ես հպարտանում եմ մեր ազգի այդ բնավորությամբ, և եթե խնդիր կա, ես էլ կարող եմ օգնել, մեր կենտրոնով կարող ենք ձեզ օգտակար լինել։ Ուղղակի այստեղ պետք է ազգի մեջ, որ այդպես ձեզ ձեր համար լացում են, լացեն եւ օգնեն։ Եթե օգնեին, դուք այս վիճակում չեք հայտնվի։ Պարոն Վարդանյան, շնորհակալություն եմ հայտնում կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարին եւ հրաչին, որը ամեն անգամ առիթ է ստեղծում մեր հայերին միավորվելու մի հույզի շուրջ, մի մարդկային ճակատագրի շուրջ, դաստիարակելու օգնություն, ինչպես ես տեսա, ինչ եք անում դուք։ Շնորհակալ ենք ձեզ պատրաստ լինելու համար։ Այո, եւ մենք նաեւ պատրաստ ենք իրավաբաններով ձեզ օգնել, արդեն մերին նշեց, ես կրկնվում եմ։ Եվ ուզում եմ, որ դուք կյանքում ինչ դժվարություն անցել եք, այդ բոլորը ձեզ համար լինի բարի հուշերը հիշելու, այդ բոլորի միջից դրական կատարելագործվելու ցանկությունը ունենալու, ավելի համեստ, ավելի մարդկային դառնալու ձգտում, որ ես մաղթում եմ իմ հյուրերին, որովհետև օգնությունը կլինի, երբ դիմացդ մարդ է եւ իր մարդկային արժանիքները կարողանում է քեզ անկեղծորեն ներկայացնել։ Շնորհակալ եմ Տիկին Թամարա։ Եվ վերջում կուզեմ ամփոփել մեր հանդիպումը եւ ավարտը դնել ձեր խոսքով, գուցե ավելացնելու բան կամ ընդհանուր ցանկություն ունեք այս պահին, խնդրեմ։ Դե ավելացնելու ոչինչ չունեմ։ Ուղղակի իմ ներկայիս դժվարությունը իմ հիվանդությունն է, որ հաճախակի եմ ցավեր ունենում, վատանում եմ։ Տիկի Թամարա, ես հուսով եմ, որ, չգիտեմ, այն դժվարությունները, այն փորձությունները, որոնց միջոցով դուք անցել եք, ձեզ հետ միասին ձեր բարեկամները, հարազատները, ով ինչպես արել է, ով ինչքան կարողացել է կամ ով ինչքան ցանկացել է ուղղակի, դրանք կկրկնապատկվեն,
գուցե հաջողություններն էլ կլինեն շատ ավելի լավը եւ շատ ավելի զգացնել տվող, որոնք ձեզ հնարավորություն կտան գոնե այս տարիքում ասել, որ դուք երջանիկ եք։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Դուք դիտում եք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն ATV-ի եթերում։ Եթե դուք էլ ցանկություն ունեք դառնալու ծրագրի հերոսը կամ ունեք ցանկություն առաջարկելու թեմա, ապա մենք սպասում ենք ձեր արձագանքներին։ Այս պահին տեսնում եք կոորդինատները, որոնցով կարող եք կապել մեզ հետ։ Միացեք YouTube-ում, մի մոռացեք գրել մեզ Facebook-ում եւ իհարկե դառնալ ընկեր Twitter-ում։ Այսքանը, կհանդիպենք առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ստացվում։